Հայ հոգևոր երաժշտությունը հնչեց Լեհաստանում հայնով կա ուղափար եկեղեցական երաժշտության փառատոնին։ Երևանի պետական կամերային երգչախումբը փառատոնից հաղթանակով է վերադարձել։ Առաջին համերգը ամսի 23-ին տեղի ունեցավ Վարշավա քաղաքի շատ գեղեցիկ տաճարներից մեկում, և արդեն հաջորդ համերգները և մրցույթը տեղի ունեցավ Վարշավայի Բիալիստոկ քաղաքում, ու կարող եմ ասեմ, որ շնորհավոր եմ բոլորիս, որ երգչախումբը պրոֆեսիոնալ երգչախմբերի անվանակարգում զբաղեցրեց առաջին պատվավոր հորիզոնականը։ Միջազգային փառատոնն անցկացվում էր 41-րդ անգամ, ավելի քան 10 երկրի երգչախմբեր են մասնակցել համերգներին։ Երևանի պետական կամերային երգչախումբը մրցույթին ներկայացել է Կոմիտասի ստեղծագործություններով։ Բացարձակապես ակնկալիք չունենք հաղթանակի ինչ առումով, որովհետև պոլիտիկան մի քիչ այնտեղ գերիշխում էր, բայց մենք ունեցանք հաղթանակ առաջին տեղ, որը անցել էր միաձայն և հաղթեց Կոմիտասի երաժշտությունը, որը ֆենոմենալ երաժշտություն է և բոլորը գերված էին այդ երաժշտության պետհնչումներով և իհարկե մեր փայլուն կատարումով։ Սարգսյանի խոսքով վարդապետի գործերն այնքան են դուր եկել մասնակից երգչախմբերին, որ ցանկություն են հայտնել դրանք կատարելու։ Մի քանի երգչախմբի գեղարվեստական ղեկավարներ ցանկություն հայտնեցին շատ սիրով, որ կուզեն իրենք էլ իրենց երգչախմբերով Կոմիտասի գործերից կատարեն, և մեր Քրիստինե Ոսկանյանից գեղարվեստական ղեկավարից խնդրեցին, եթե հնարավորություն կա, տրամադրեն նաև նոտաները։ Կամերային երգչախմբի անդամների համար հաղթանակից ավելի կարևոր էր աշխարհին ներկայացնել բարձրաճաշակ հայ հոգևոր երաժշտությունը, որին աշխարհում քչերն են ծանոթ։ Ամեն անգամ այդ երաժշտությամբ հաղթանակելը, դա կլինի փառատոն, միջազգային թե մրցույթ, դա ուրիշ բերկրանք է, և գալիս է մեզ ևս մեկ անգամ ապացուցելու, որ մեր երաժշտությունը միշտ ամենաբարձրունքում է, ոչ միայն մեզ համար, այլև մարդկանց համար, ովքեր հասարակ սիրում են լավ որակյալ երաժշտություն։ Կամերային երգչախումբը հիմա պատրաստվում է պրեմիերայի։ Հանդիսատեսին ներկայացնելու են կոմպոզիտոր Դավիթ Հալաջյանի հայտնի Ստաբատ Մատեր ստեղծագործությունը։ Էլեն Սարգսյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։